հանրանի եթերում գտնված երազն է իր աստղաբույլով։ Այսօրվա իմ հյուրը գեղեցկուհի է, ոչ միայն բնությունից օժտված, այլ նաև կոչումներով ու տիտղոսներով։ Միս Հայաստան 1998, Միս ԱՊՀ 1999 և Միսիս Գլոբ 2009 Գոհար Հարությունյան։ Ողջույն։ Ինչպես ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Համեցիր։ Շնորհավորում եմ երրորդ բալիկի ծննդյան առիթով և շատ շնորհակալ եմ, որ ժամանակ և ուժ գտար մեզ այցելելու։ Արդեն անունը դրել եք։ Անունը ընտրեցինք վերջի վերջո, Մենուա։ Ամուսին շատ է սիրում պատմություն, հայոց պատմությունը, և ընտրում է զուտ հայկական անուններ, պատմական, այդպես։ Իսկ մայրիկի աղջիկները, երեխաները, գիտեն արդեն իրենց մայրիկը ով է և ինչպես է գնահատվել նրա գեղեցկությունը։ Ճիշտ ասած, այդ հարցը շատ են տալիս, ոչ, ես չեմ պատմում, միգուցե ժամանակը չի դեռ, քանի որ յուրաքանչյուր երեխայի համար իր մայրը ամենագեղեցիկն է, առանձնացնել, ասել, որ ես բոլոր մայրիկներից եմ ամենագեղեցիկը, ինչ-որ չի ստացվում այդ պահը պատմելու, բայց երեխայի կգա ժամանակը, կպատմենք։ Լավ, ուզում սկսենք քո պատմությունը ամենասկզբից, ովքեր են քո ծնողները և ում ես դու նման։ Հայրս մշեցի էր, մայրիկիս կողմը Բայազետից, ես նման եմ մայրիկիս, չնայած կարող եմ ասել, որ մեր բարեկամների բոլորի լավ գծերը արտաքինին վերաբերյալ քաշել եմ, բայց մեծամասամբ մայրիկիս են, ասում եմ մայրիկիս եմ նման, բնավորությունը չեմ կարող ասել, երևի մոտ ձեռքբերովի է։ Ընտանիքում քանի երեխա։ Երկու քույր ենք։ Այդ հարցը երբ որ տալիս են, ասում որ բոլոր Միս Հայաստանները երկու քույր են, համարյա, գիտեք, նման բան կա, և բոլորը համարյա աղջիկներ ունեն, ովքեր որ ամուսնացած են։ Սակայն քույրդ այս ասպարեզի հետ ոչ քույրիկս չի սիրում բեմը, կոմպլեքսավորված է ավելի, անգամ երբ որ պետք է ինձ նվեր տար բեմ, բեմում շատ անհանգստացել, որ անգամ այդ պահը պետք է բարձրանամ բեմ, և ինձ նվեր տա, իսկ անգամ զգում է, ոնց է ինքը դողում։ Չէ, քույրիկս ավելի արվեստի մոտ մարդ է։ Իսկ ինչպիսի երեխա է իր պատանի է իր դպրոցական տարիքում և ինչ վարքով է իր աչքի ընկնում։ Շատ հանգիստ, պասիվ, պատասխանատու, աշխատասեր, աչքի չէ ընկնում, բացարձակ։ Իսկ դպրոցական չարաճիցությունները կհամար չէին։ Երբեք, չէ, ընկերուհի ունեի, որը շատ չարաճիչ էր, մի քիչ ինձ ներգրավում էր, բայց շատ օրինակելի, անհետաքրքիր աշակերտ եմ եղել։ Բաքու։ Բաքում ավելի ակտիվ, քանի որ քույրիկս էր շատ ակտիվ, ինքը ղեկավարն էր բոլորի, և ես ինձ ավելի թևավորված էի, ում Բաքում պաշտպան ունեի, մեկ տարի ընդամենը, ինքը ինձ ամենչով սենց ոգեշնչում էր, ոգևորում էր, ավելի ինձ քիչ ավելի ակտիվ էի, բայց չի սիրում Բաքում այդ խաղերը, չգիտեմ ինչու, ավելի ինձ մեծի պես է պահում, որի համար զղջում եմ մի քիչ, իրանք ավելի երեխայի նման էին։ Նախ ասեմ, որ քույրիկս իմ մանկությունն է, ես իրեն ընդունում եմ որպես իմ մանկություն, և ամեն ինչ իրա հետ է կապված եղել, ինչ է, որ անգամ չեմ սիրել, համոզում էր, որ անպայման խաղամ, որովհետև ինքը ձանձրանում էր։ Որ տարիքում սկսեցիր ընկալել քո գեղեցկությունը, որը կարելի կիրառել։ Երբեք չեմ զգացել, չեմ հասկացել, որն է գեղեցիկ, անգամ գեղեցկության մրցույթներին երբ որ մասնակցում էի, ես բոլորին դասում էի ինձանից շատ ավելի գեղեցիկ, իմ գեղեցկությունը ես չէի կարողանում համեմատել, քանի որ ես ինձ ամեն օր էի տեսնում, իսկ նոր դեմքեր տեսնելով ես շատ հմայվում էի, և շատ ավելի ինքնավստահ աղջիկներ կային, և միգուցե այդ ինքնավստահությունը ուրիշների ինձ ավելի շատ էր կաշկանդում և վախեցնում։ Եվ առ այսօր ես աշխատում եմ չգնահատեմ իմ գեղեցկությունը, դա իմաստ չունի, բայց շատ ուրախ եմ, որ ուրիշ մարդիկ գնահատեցին։ Իսկ կոկետությունը կնոջ մեջ լինում է, թե այն կարելի է դաստիարակել։ Այլ երկրներում դաստիարակում են, ես ճիշտ ասած չափազանց կոկետություն չեմ սիրում, ինձ թվում է դա արհեստական է սարքում կնոջը, որը չի ասի
նկանացիության մասին, խելքի մասին կամ, չգիտեմ, ես ոչինչի մեջ չեմ դասերակել, ինձ թվում է ամեն ինչ շատ ավելի բնական պետք է լինի։ Քո պատանեկության տարիները համընկավ Հայաստանում տիրող այն ժամանակահատվածի հետ, երբ գոհատևման խնդիր կար, բոլորից քաչ հայտնի, եւ նաեւ սա համընկավ մեկ այլ խնդրի հետ, ձեր ընտանիքի համար էր նաեւ շատ դժվար այդ տարիներին, ինչպես կարողացար դու եւ մայրիկդ եւ ձեր ընտանիքդ հաղթահարել։ Իսկապես դժվար էր, հայրս մահացավ 89 թվականին եւ մայրս 33 տարեկան հասակում մնաց երկու աղջիկների հետ, 10 եւ 11 տարեկան։ Շատ դժվար էր, անգամ հետո հարց եղավ ինստիտուտ ընդունվելու, եւ երբ որ ես արդեն սկսեցի մասնակցել գեղեցկության մրցույթներին, ես հիմա եմ հասկանում, որ մայրս ամենամեծ հերոսությունը արեց, ինչու, որովհետեւ նա ընտրեց ամենադժվար ճանապարհը, խորուրդ չտալ։ Պարզապես իմ յուրաքանչյուր հարցին ասում էր, դու ինձանից խելացի ես, դու ընտրիր քո ուղին, իմացի, որ սխալը քոնն է, հաղթանակը քոնը։ Գիտեք, շատ ես հիմա եմ հասկանում, ունենալով երեխաներ, հիմա եմ հասկանում, որ դա հատկապես հայ կնոջ համար շատ մեծ իմաստություն է։ Եվ ես հասկացա, որ ես մենակ եմ իմ որոշումների հետ։ Դա ինձ շատ ավելի հասունացրեց եւ ինքնուրույն դարձրեց։ Եվ իսկապես ամեն ինչ շատ ավելի լավ գնաց իր հունով, եւ փառքածո անուղելի սխալներ չեղան իմ կյանքում։ Ես շատ շնորհակալ եմ իմ մայրիկին եւ կփորձեմ նման կերպ վարվել իմ երեխաների հետ, երբեք չմտածել, որ ես նրանցից խելացի եմ։ Գոհար, այդ տարիներին ցանկացած բեմական ելույթ, ինչ-որ մրցույթներ միանշանակ չէին ընդունվում։ Տեղի էին ունենում խոսակցություններ, բամբասանքներ, ինչպես կարողացավ քո մայրիկը թույլ տալ այնուամենայնիվ քեզ մասնակցել գեղեցկության մրցույթին։ Ես չէի համաձայնվի, որ այդ տարիներին չէին ընդունվում, ավելի շատ հիմա չեն ընդունվում։ Միանշանակի նկատի ունեմ, չէին ընդունվում։ Շատերը բացարձակ չէին միջամտում, միայն իմ հայրիկիս ընկերը մի անգամ ինձ հրավիրեց իր մոտ, խոստանալով, որ հագուստ կտրամադրի բեմի համար, եւ ասաց, գիտես, որ քո հայրիկը լիներ, չէր թողե, որ դու մասնակցեիր, բայց ես վստահ եմ, եւ հայրիկի շատ ավելի մոտիկից ճանաչողները կասեին, որ ինքը շատ էր հարգում, սիրում էր գեղեցկությունը եւ շատ ժամանակակից հայացքներ ուներ, չեմ կարծում, որ չէր թողե։ Միայն նա էր, որ ասեց, մի մասնակցի, դա քեզ սխալ ճանապարհով կտանի։ Ես հիմա հասկանում, որ նա ինչ որտեղ ճիշտ էր, որ գեղեցիկ կնոջ համար շատ դժվար է գնալ նման ճանապարհով եւ չոր ջրից դուրս գալ։ Ես հասկանում եմ, ինչի նկատի ուներ, բայց այնուամենայնիվ մայրիկս ոչ մի կողմնապահություն չարեց։ Շատ լավ, այնուամենայնիվ դու պատվով ներկայացար եւ նաեւ հաղթեցիր, ինչի արդյունքում ստացար արտերկրում սովորելու հնարավորություն։ Սա այն էր, ինչ երազում էիր։ Իհարկե չէի երազում, ես չէի մտածում, ինչ կարող է լինել։ Ի դեպ, բոլորին թվում է, որ ես սովորեցի, դա այդ Միս ԱՊՀ-ի մրցանակն էր, ոչ, ինձ չտվեցին այդ մրցանակը։ Ինչպես։ Չտվեցին, ես հիմա չեմ ցանկանա, դա երկար պատմություն է, բայց ինձ տվեցին այդ ուսման հնարավորությունը մեր Սփյուռքահայ Միզույք, որի մոտ ես բնակվում եմ Միացյալ Նահանգներում մոդել աշխատելու համար, նրանք պարզապես որոշեցին սկզբնական շրջանում հովանավորել իմ ուսումը, այդպես եղե պատմությունը։ Եվ ես շատ երախտապարտ եմ, եւ ինչքան էլ որ ես հիմա չեմ օգտագործում իմ գիտելիքները, ամեն ինձ թվում է հետագա անպայման պետք կգան։ Որտեղ ընդունվեցիր եւ ինչ մասնագիտություն ձեռք բերեցիր։ Սկզբում ուսումնասիրում էի հյուրանոցային մենեջմենթ, հետո հասկացա, որ դա իմը չի, որոշեցի ուսանել շուկայագիտություն Միացյալ Նահանգների Կալիֆորնիայի Պոլիտեխնիկական համալսարանում։ Շատ լավ, այս պահին ուզում եմ հրավիրել այստեղ քո ամուսնուն, որի հետ միասին կշարունակենք զրույցը, կարծում եմ ճիշտ ժամանակն է, որովհետև մենք արդեն կարծես թե պատմությունը հասնում է դրան, որ արդեն դու կազմավորեցիր քո ընտանիքը։ Հրավիրենք այստեղ Գոհարի ամուսնուն, Մնացական Թումասյանին։ Ամենքն
Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համեցեք։ Հնացական, թեև դուք Հայաստանում չեք ապրել, բայց հայուհի կին ունենալը ձեզ համար շատ կարևորվել է եւ հետաքրքիր է այստեղ գեների կարևորությունն է եղել պահպանումը թե հայուհիների առավելությունը։ Это воспитание. Моя семья так меня воспитывали, что обязательно, когда придёт время выбрать свою жену, она должна быть армянкой. Մնացական, ինչպես ընտանիքում եք դուք մեծացել, որտեղ եւ ինչպես եք հայտնվել արդ երկրում։ Я родился в городе Майкопе, Республика Адыгея, столица Республики Адыгея. Вот. Мои предки выходцы из Западной Армении, с города Эрзинга. Во время 15-го года они попали в этот город. Там родился мой отец, родился я. Вот. И все живут там, кроме меня. Один я приехал в Армению. Եվ հատկապես եկել եք Գոհարի հետ կապված։ Да. Իդեպ ձեզ եմ շնորհավորում Բալիկի ծննդի կապակցությամբ։ Քիչ առաջ խոսում էինք, որ անունը Մենուա է դրել եւ հենց ձեր ցանկությամբ։ Ինչպիսի սեր է, հա, սա հայկական անունների նկատմամբ։ Ինչպես է դա ձեզ մոտ առաջացել։ Ну, во-первых, первое условие было для имён моих детей, чтобы они были прежде всего армянские. Вот. Потом, чтобы они как-то звучали красиво, ну, и так получилось, что они еще исторические. Աղջիկների անունները Մելինե, Մելինեն նացական շատ է սիրում Արամ ֆիլմը, հայկական, եւ Արամի քույրը Մելինե էր այն ժամանակվանից, երբ որ դիտել էր այդ ֆիլմը, որոշել էր, որ եթե աղջիկ ունենա, անպայման Մելինե կլինի անունը։ Իսկ Բիայնա մեր մի լավ ընկերուհի ունենք, առաջարկեց ծանոթացնելով պատմությանը, չնայած նացական շատ ավելի լավ գիտի պատմությունը, քան ես, հայց պատմությունը, եւ շատ սիրուն էր հնչում, ճիշտ է, դժվար էր ընտել անալը, յուրահատուկ անուն է, բայց որոշեցինք, որ Բիայնա դնենք։ Ինչպես եք կարողացել արդ երկրում գտնվելով այդքան լավ ուսումնասիրել հայոց պատմությունը եւ նաեւ այդ հայապահպանության հարցում այդքան մնայուն լինել։ Ну, начиная с детства, у нас дома огромная библиотека. И с детства все книги, которые вообще существуют на русском языке, связанные с Арменией, они были у нас дома. Ну, плюс воспитание моего отца, который вот воспитал в нас, наших детях, вот любовь к Армении. И, в принципе, еще не побывав в Армении ни разу, я про Армению знал практически все. Եվ արդեն եկաք այստեղ եւ համընկավ արդյոք ձեր պատկերացումները իրական Հայաստանի հետ։ Ну, по книгам, конечно, это одно, но вживую это совсем другое. Тем более я приехал 10 лет назад сюда. Тут была ситуация совсем другая, чем в данный момент. Մասնագիտությամբ Գործարար. Բիզնես։ Որքանով է կարևորում կնոջ գեղեցկությունը եւ ինչը երբեք չեք հանդուրժի կնոջ մեջ։ Красота женщины прежде всего красота внутри. Снаружи красота она изменчива, внутри она постоянна. Ну, самое ужасное качество женщины это, конечно, если она глупая. Если она глупая, то уже не красота, ни какие-либо другие ее качества уже не спасут ситуацию. Так что Գոր, ինչպես է սկսվել ձեր սիրո պատմությունը եւ արդյոք հեշտ է կարողացել խոսք գտնել։ Գիտեք, մենք բավականին հասուն տարիքում ենք ծանոթացել եւ արդեն ես էլ շատ երկար ժամանակ փնտրում էի նման տղամարդու եւ ինքն էլ փոխադարձաբար եւ երբ որ արդեն հանդիպեցինք ոչ մի ինչ որ ձևականություն ասեմ, թե շատ երկար մտածել։ Մենք միանգամից հասկացանք, որ իրար ենք փնտրել, եւ շատ ամեն ինչ ինչ-որ արտարոց իրադարձություններ չեն եղել մեր ցանցության հետ կապված։ Այո, Հայաստանում հերթական անգամ մնացականը գալիս էր այստեղ հարսնատեսության եւ ինձ ցանցացրեցին։
Հայկական տարբերակով է պաստորեն եղել։ Շատ երկար տարիներ, ուրեմն անգամ Մոսկվայում կային կանայք, որոնք նացականի համար հայ աղջիկներ էին փնտրում, ցուցակով այդպես ներկայացնում էին մարդկանց։ Քանի հոգու հետ եք ծանոթացել մնացական։ Ну, это трудно, трудно. Այնպես ես միշտ ասում, որ ամենամեծ մրցույթը դա է եղել իմ կյանքում։ Հա։ Եվ ինչպես տեղի ունեցավ այդ մրցույթը եւ հաղթանակը։ Հերթական ծանոթության ժամանակ մենք ծանոթացանք եւ ես արդեն գիտեի ինձ ինչպես դրսեւորեմ։ Ոչ մի բայց նրանք ասել էին, որ դու գեղեցկուհի ես։ Շատ լավ էին գովազդել, որ չէ, դու անգամ մի մտածի ինքը այնպես երկրպագուներ ունի, որ դժվար թե համաձայնվի, բայց իրականում նման երկրպագու ես չեմ ունեցել, որ իմ բոլոր ցանկություններին համապատասխան լինի։ Այսինքն հանդիպեցիք եւ առաջին հանդիպումից հասկացաք, որ կարող եք լեզու գտնել։ Այո, որոշ ժամանակ փորձում ենք թաքցնել քաղաքում, որ մենք հանդիպում ենք։ Լինում էր ես էի գնում գործողման Մոսկվա, հանդիպում ենք, ինքներ գալիս, բայց հենց առաջին ժամադրության ժամանակ բոլոր ընկերները մեր դեմը դուրս եկան եւ իմացան, որ մենք հանդիպում ենք, շատ տարօրինակ էր։ Արդեն էլի ուր թաքցնել։ Որովհետեւ ես չգիտեի մեր մոտ ինչ կստացվի, չէի ուզում, որ միանգամից բոլորը իմանան, բայց ամենասկզբից էլ իմացան եւ արդեն ստիպված ամուսնացանք մենք։ Ինչն է ձեզ գրավել ձեր հանդիպման մեջ, ձեր ծանոթության մեջ հատկապես մնացական։ Ես կարելի է ես պատասխանեմ այդ հարցին, շատ հնազանդ է ինձ պահում, հետո ամուսնանալուց հետո ամեն ինչ ջրի երես դուրս եկավ։ Այսինքն ես ասեմ, ինչ էլ որ լինի, ինքը շատ մեր ընտանիքում այդ կինը հնազանդ է, ամուսինը տերն է, այդ ամեն ինչը պահպանվում է, ինձ թվում է ես ինձ ճիշտ պահեցի ծանոթության ժամանակ, կարող էի իմ տիտղոսների եւ իմ դիրքի համաձայն պահել եւ մենք միասին հաստատ չենք լինի, որովհետեւ գեղեցկությունը գեղեցկություն, իսկ ընտանիքում կինը պետք է կնոջ պես լինի։ Դե այստեղ էլ եթե խոսքը գնում է փոխ հարաբերությունների մասին, կարծեմ առաջին կարևոր պայման նաև կոմպրոմիսներն են, փոխ զիջումները, որոնց հետևանքով էլ ստեղծվել է ձեր ընտանիքը։ Լավ, այ հայ տղամարդուն հատուկ խանդն ու սեփականատիրական այդ դրսևորումները ձեր չեն խանգարել թույլ տալ, օրինակ, գոհարին մասնակցել Miss Globe մրցույթին, Mrs. Globe արդեն։ Ну, во-первых, человек человеку должен доверять. Вот у нас в семье полное доверие, у нас таких проблем нет. А насчет конкурса происходило так. Я был в Москве в то время, позвонила мне ГУАР, объявила, что она получила приглашение участвовать в этом конкурсе, Миссис Глоб. Я посмотрел на сайте, куча участниц, и спросил ее, ты уверена, что ты победишь? Она сказала «да». Я говорю, все, тогда собирайся, уезжай. Все. Она так собралась, уехала и... И победа. И победа, да. Բայց երբ որ արդեն տեղ էի հասել, ես ձեզ անգարեցի, ավելի լավ է չգաս, որովհետև այնքան գեղեցիկ մասնակիցներ կան, ես հաստատ չեմ հաղթի, իմ սովորության համաձայն վերջին վարկյանին ինքնավստահություն սկսել էի։ Ես խանդել չէ, վերջ-վերջո եկավ, մենք բոլոր աղջիկների հետ ընկերացավ, չէ, խանդի մասին խոսք չկար, իրականում ես մտքովս էլ անգամ չի անցել, պարզապես մտածեցի ավելորդ կլինի։ Այսօր արդեն ունեք ընտանիք, 3 երեխա, եւ ձեր ընտանիքի մասին մենք ունենք մի փոքրիկ տեսանյութ, որն էլ այս պահին առաջարկում եմ դիտել, որից հետո կշարունակենք։ Գոհար Հարությունյան։ Բեմը Գոհար Հարությունյանի մանկության երազանքը չէր, այդպես ստացվեց։ Առաջինը լինելու բերկրանքն առաջին անգամ դպրոցում զգաց գեղեցկության մրցույթի ժամանակ։ Սկզբում մուգ շպարներ օգնում թաքցնել ամաչկոտությունը ու բեմի հանդեպ վախը, հետո բեմը օգնեց հաղթահարել բոլոր բարդությունները։ Գոհար Հարությունյանի անսահման գեղեցկությունը անցավ նաև Հայաստանի սահմանները։ Հարությունյան Գոհար, Արմենիա! Gohar Hartunyan. Lebanon, which means Mrs. Armenia, you are our new Mrs. Globe. Congratulations.
Miss APH, Miss Club, բայց ամեն ինչ դեռ արջևում էր։ Մելինե, Բիայնա եւ Մենուա։ Գոհար Հարությունյանի գլխավոր ձեռքբերումներն ու տիտղոսները կյանքում։ Փոքրիկները լցրել են Գոհարի կյանքն ու ամբողջ օրը։ Միասին նկարում են, խաղում, հեքիաթ կարդում, բայց աղջիկների կամակորությունները ոչ միշտ են տանելի մայրիկի համար։ Դեք մի բանի համար է, չէ՞, ես ձեզ։ Ինչի՞ համար դասնա։ Ուսադո կապսուլ։ Մենուայի ծնվելուց հետո ամեն ինչ փոխվել է։ Մելինեն եւ Բիայնան արդեն մեծ են, մայրիկին պիտի օգնեն, իսկ փոքրիկը երեք գեղեցկուհիների շրջապատում իրեն ավելի քան լավ է զգում։ Իսկապես հրաշք երեխաներ են պարզապես եւ պատկերացնեմ թե որքան լավ է զգում այս պահին ձեր փոքրիկ որդին այդքան գեղեցկուհիների շրջապատում։ Ինչ է ձեզ ստիպում մնացական մնալ Հայաստանում, ապրել այստեղ, այլ ոչ թե մեկ այլ երկրում։ Ну это была такая моя мечта детства, вот которая переросла в реальность со временем. И вот я так приехал, остался, и я думаю, никуда уже не уеду. Իսկ երեխաների կրթության, դաստիարակության, միջավայրի հարցում ինչ կարծիք ունեք այստեղի հետ կապված։ Ну, это была одна из самых главных целей моего переезда сюда, чтобы дети имели фактическую родину, а не историческую, как, например, я. То есть они знают язык, они ходят в армянский садик, армянское окружение. Для них Армения, прежде всего, это родина. Вот это главная была моя цель, это вот у нас сбывается. Գոհար, ինչպես ես դու նայում այս հարցին? Ես իհարկե ես այստեղ եմ ծնվել, այստեղ է իմ շրջապատը, իմ մանկությունը այստեղ է անցել, եւ իհարկե ես էլ Միացյալ Նահանգներից վերադարձա այդ իսկ նպատակով, որպեսզի այստեղ կազմեմ ընտանիք, երեխաներս այստեղ հայ մեծանան եւ ոչ թե պարզապես իմանան, որ իրենք հայ են, հետո ամուսնանան օտարազգի հետ։ Այդպես մի դեպ մի բան էլ ասեմ, որ երեխաները միայն հայերեն են խոսում առայժմ, եւ ես թարգմանիչի դերում եմ այստեղ, քանի որ մնացականը այդ բաց թողումը արեց, որտեղ իր համար այնքան կարեւոր էր, որ երեխաները հայերեն խոսեն, որ ինքը չխոսեց անգամ, չփորձեց ռուսերեն խոսել, իմիջիայլոց հայերեն խոսում է, պարզապես եթերում սխալներ թույլ չտալու համար այս տարբերակը ընտրեցինք, բայց երեխաները մի քիչ դժվար են հաղորդակցվում պապայի հետ։ Հայրիկն է օրենքները սահմանել, որ պետք է հայերեն խոսեն, հիմա իրանք արդեն ձեզ կսովորեցնեն։ В общем, перестарался немножко. Переживал, что не буду знать армянский язык, теперь не знают русский. Ну всё поправимо. Գոր, այս պահին ինչպես է լցվում քո օրը, միայն երեխաներով, թե կան այլ նաև զբաղմունքներ։ Մենուան 2 ամսեկան է, իհարկե մտածում եմ փոքրիկի մասին եւ մանկապարտեզից հետո ինչպես անեմ, որպեսզի աղջիկներն էլ չզգան իմ զբաղվածությունը փոքրիկի հետ։ Իհարկե երեխաների հետ, հետագայում արդեն կմտածեմ ինչ-որ գործնեության մասին։ Մի քանի ամսից արդեն կմտածեմ։ Այնուամենայնիվ մենք քեզ ճանաչել ենք եւ ճանաչում ենք որպես գեղեցկուհի եւ հենց մոդել եւ այդ ասպարեզում ակտիվ մարդ, սակայն կան այլ հետաքրքրություններ, որոնք քո ապագա ծրագրերում են։ Գիտեք, հիմա ես պետք է ընտրեմ մի բան, որը շատ ծանրաբեռնված չլինի։ Իմ մասնագիտական արդեն պետք չէ, քանի որ շատ ավելի կայուն եւ հաջողակ գործարար ունենք տանը։ Առաջարկներ ստացա հեռուստատեսային ինչ որ նախագծեր, միգուցե այդ ուղությամբ գնամ, մի փոքր փորձ ունեմ Միացյալ Նահանգներից եւ ինչ որ մի տես ուրախ սվարթ։ Համենայն դեպս այնպիսի մի աշխատանք, որով կարողանաս քո եւ խոսքով եւ արտաքինով հաճիկ պատճառել հերոստատիտողին կամ հանդիսատեսին, կրկին բեմի հետ կապված մի բան։ Այո։ Շատ լավ, այսքան խոսեցինք ձեր ընտանիքից, ձեր զբաղմունքներից, կարծես թե ամեն ինչ իդեալական է թվում, բայց կա դեռ մի երազանք, որը չի իրականացել։ Если человек не мечтает, о чём-то не думает, то уже и жить неинтересно. Всегда на каком-то этапе жизни есть свои планы, цели, мечты. С возрастом они меняются, естественно. Ну, мы исполняем все наши мечты сообща. Ես կարծում եմ, մենուային եղբայրը պետք անպայման, դա իմ պարտականությունն է հաջորդ։
բայց աշխատում ենք իսկապես վայելենք այն, ինչ որ ունենք այսօր։ Շատ հրաշալի մի կյանքի ընթացք է հիմա, և ես անընդհատ ասում եմ, որ պետք է կանգնացնել այս պահը, որովհետև իրոք այնպիսի տարիքում են երեխաները, որ պետք է վայելել յուրաքանչյուր վայրկյան։ Սա ինձ թվում մեր ժամանակն է հենց հիմա, իսկ ապագան արդեն ցույց կտա։ Այդ դեպքում ո՞ն է ձեր գտնված երազը։ Իմ գտնված երազը մնացականն է, իմ ամուսինն է, քանի որ գտա նրան, և միասին մենք կարողանում ենք բազում երազանքներ իրականացնել, և ամենակարևորը իհարկե մեր երազիկներն են, փոքրիկ։ Իսկ ձերը? О чём мечтал, всё получается. Семья, Армения, дети. Жизненные радости, которые я получаю в жизни. Всё исполняется. А найдена мечта? А найдена мечта. Найдена мечта Гоар. Ահա, այսպիսին է Գոհար Հարությունյանը իր ամուսնու մնացականի հետ միասին, շատ ներդաշնակ և սիրով լի։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Շնորհակալություն։ Մաղթում իհարկե բազմաթիվ երազանքներ իրականացում։ Ձեզ բարի եթեր։ Շնորհակալություն։ Եթերում գտնված երազներ։